քաղաքականի աշխատակա քաղաքապետարանի աշխատակազմում կամ սպորտի եւ երիտասարդության հարցերի վարչուն եւ պարոն Հովանեսյանը նախորդ մինիստերից մեկին փորձում էր համոզել, որ բազմաթիվ ծրագրեր իրականացնում իր անվանը համահունչ, այսինքն նաեւ երիտասարդության ոլորտում, ինչի նոր իհարկե մենք հակադրեցինք, որ զրո ծրագիր է իրականացվում, դա իրականությանը չի համապատասխանում։ Եվ այս հաշվետվության մեջ նույնպես որևէ նշում, որևէ ծրագրի մասին եւ անգամ մեկ դրամի մասին ծախսած չկա այս ոլորտում։ Այսինքն երևանցիների հաշվին սպորտի եւ երիտասարդության հարցերի բարձրությունում աշխատում են մասնագետներ, որոնք պետք է զբաղվեն երիտասարդության հարցերով, ինչը չեն անում, բայց վարձատրվում են։ Այս մասով իհարկե նաև հասարակական կազմակերպությունների կողմից, եւ երբ որ ունենամ հնարավորություն կընթերցեմ, ընդունվել է հայտարություն Երևանի ամենախոշոր կազմակերպությունների կողմից, որոնք ներկայացնում են երիտասարդների մի զգալի հատված, ընդունվել է հայտարարություն, որը շրջանառվել է նաև ավականո անդամների շրջանում, չնայած ավականո անդամներին չի ուղարկվել, ինչը որ նույնպես խնդիր է, եւ դեռ խոսվում է քաղաքապետարանի հանցավոր անգործության մասին այս ոլորտում։ Այնուամենայնիվ փոխքաղաքպետը պատասխան գրության մեջ խոստացավ, որ ՀԿ-ների պահանջած 87 միլիոնի փոխարեն այս ոլորտի ծրագրերի համար, ինչի 87 միլիոն երևի հասկանում եք, կտրամադրի 3 միլիոն։ Շատ արդար է, շնորհակալություն ամենաարդար քաղաքապետին։ Խնդրեմ։